5-րդ դասարանի աշակերտներ, եկեք լուծենք հետաքրքրաշարժ խնդիրներ։ Այսպիսի խնդիր. Երկնիշ թվին 5 թվանշանը կցագրեցին 1 անգամ ձախից, 1 այլ անգամ աջից։ Ստացված երանիշ թվերի գումարը եղավ 912։ Գտեք երկնիշ թիվը։ Նախ ինչ է կցագրել։ Կցագրել նշանակում է կողքից գրել։ Օրինակ, եթե ենթադրենք մենք ունենք 16 եւ ձախից կցագրում ենք նրան 5, ստանում ենք 516։ Իսկ եթե աչից ենք կցագրում 16-ին, լինում է 165։ Ուրեմն հիշենք, 16, 5-ը կցագրեցինք ձախից եղավ 516, իսկ երբ որ կցագրեցինք աչից եղավ 165։ Այսինքն 516, տեսեք, այսինքն 500-ով ավելացավ։ Ենթադրենք մենք ունենք ինչ-որ այսպես մի անհայտ թիվ, վանդակ նշանակենք։ Երբ որ 5-ը կցագրում ենք ձախից, ինքը դառնում է երանիշ թիվ, այսինքն 500 գումարած այդ մեր ունեցած թիվը։ Իսկ երբ որ հիշեք, 16-ին մենք կցագրեցինք աչից, 16-ը դարձավ 160, այսինքն 10-ով ավելացավ, 10 անգամ այդ մեր թիվը եւ գումարած 5, արդյունքը ստացվում է 912։ Հիմա պետք է այստեղից գտնենք այս վանդակ։ Բանն այն է, որ մենք հավասարում լուծել չգիտենք, պարզապես պետք է այս անհայտը գտնենք մեզ հասանելի եղանակներով։ Եկեք այսպես մտածենք, 500 ունենք, 5 էլ ունենք, 500-ին գումարված է 5, ստացվում է 505։ Այստեղ ունենք 1 վանդակ, գումարած 10 հատ վանդակ, եղավ 11 վանդակ, գումարած 505-ը հավասար է 912։ Այսինքն 11 հատ վանդակին, երբ որ ավելացնում ենք 505-ը, ստանում ենք 912։ Լավ, այդ 505-ը չավելացնենք, ինչ կստանանք, այսինքն 11 հատ վանդակը կլինի 912-ից հանած 505, այսինքն 407, եւ ինչ թիվ բազմապատկենք 11-ով, որ ստանանք 407, 407-ը բաժանում ենք 11-ի ու ստանում ենք 37։ Պարզվում է մեր թիվը 37-ն է։ Այ երբ որ նրան ավելացնում ենք ձախից 5, ստանում ենք 537։ Իսկ երբ որ 37-ին աչից ենք ավելացնում 5, ստանում ենք 375։ Այսպես անցանք առաջ։ Ձերի այն հարցին, թե քանի տարեկան են 3 քույրերից յուրաքանչյուրը, Արմինեն պատասխանեց, որ ինքն ու Հասմիկը միասին 28 տարեկան են, Հասմիկն ու Աննան միասին 23, իսկ բոլոր 3-ով 38, քանի տարեկան է քույրերից յուրաքանչյուրը։ Այսինքն պատասխանում են այսպես, հիմա արդեն համառոտագրել եմ, ուրեմն դրա համար լրացուցիչ անգամ չեմ կարդում, իսկ դուք կարդացեք։ Արմինեի և Հասմիկի տարիքների գումարը 28 է, Հասմիկի և Աննայի տարիքների գումարը 23, Արմինե պլյուս Հասմիկ պլյուս Աննա, այսինքն 3-ի տարիքների գումարը միասին 38 է։ Տեսեք, Արմինեի տարիքը գտնելու համար ինչ ենք անում, 3-ի տարիքների գումարից հանենք Հասմիկի և Աննայի տարիքների գումարը, այսինքն 23-ը, ինչ կստանանք, կստանանք 15, այսինքն Արմինեն 15 տարեկան է։ Լավ, եթե Արմինեի տարիքը իմացանք, որ 15 է, ինչ բարդ բան է Հասմիկի տարիքը որոշելը, բավականին հեշտ է, ինչ ենք անում, 28-ից հանում ենք Արմինեի տարիքը, այսինքն 15-ը, ու ստանում ենք 13, այսինքն Հասմիկը 13 տարեկան է։ Լավ, Հասմիկինն էլ իմացանք, բարդ է Աննայի տարիքը գտնել, իհարկե ոչ, Աննայի տարիքն էլ գտնելու համար 2-ի տարիքների գումարից 23-ից հանում ենք Հասմիկի տարիքը ու ստանում ենք 10 տարեկան, այսինքն աղջիկներն են, Արմինեն 15, Հասմիկը 13, իսկ Աննան 10։ Խնդիրը բարդ չէր, ուղղակի մի քիչ հետաքրքիր ձև ուներ լուծման։ Խնդիր հաջորդը, մեր դասարանում սովորում է 32 աշակերտ, նրանցից 23-ը կատու է սիրում, 18-ը շուն, ընդ որում 10 աշակերտ սիրում է և կատու, և շուն։ Մեր դասարանում քանի աշակերտ կա, որ ոչ կատու է սիրում, ոչ շուն։ Ուրեմն 32 աշակերտ է դասարանում, 23-ը սիրում է կատու,
18 շուն, բայց այս 23-ի եւ 18-ի մեջ կան աշակերտներ, որոնք սիրում են երկուսից էլ, եւ շուն, եւ կատու։ Ընդ որում դրանք 10 են այդ աշակերտները։ Քանի աշակերտ կա դասարանում, որ ոչինչ չի սիրում։ Երեխաներ, այս խնդիրը կարելի է լուծել տարբեր եղանակներով, ավելի քարտի եղանակով։ Ես նախընտրեցի մի փոքր երկար, բայց ավելի պարզ եղանակը։ 23, որ սիրում են կատու, հանենք այն աշակերտների քանակը, որոնք սիրում են եւ կատու, եւ շուն։ Ստացվում է 13-ը միայն կատու է սիրում։ 18-ը, որ սիրում են շուն, հանենք 10-ը, այսինքն որ դրանց մեջ կան նաեւ կատու սիրողներ, ստացվում որ 8 հոգի միայն շուն է սիրում։ Այնուհետեւ 32-ից, որ դասարանի աշակերտների քանակն են, հանում ենք 13-ը եւ հանում ենք 8-ը, այսինքն այդ միայն կատու եւ միայն շուն սիրողներին հանում ենք, ստացվում է 11 աշակերտ, այսինքն մնացին 11 աշակերտներ։ Դե 11-ից 10-ը սիրում էր եւ շուն եւ կատու, մնում է 1 աշակերտ, ոչ էր սիրում ոչ շուն, ոչ կատու։ Պատասխան խնդրի 1 աշակերտ։ Կրկնում եմ, խնդիրը կարելի է լուծել ավելի բարձ, ավելի կարճ եղանակով, բայց դա ավելի բարդ կլիներ։ Վերելակ առաջին հարկից երկրորդ հարկը հասնում է 6 վայրկյանում, քանի վայրկյանում այն առաջին հարկից կբարձրանա 5-րդ հարկ։ Նայեք, առաջինից երկրորդ, երկրորդից երրորդ, երրորդից չորրորդ, չորրորդից 5-րդ, այսինքն 1 հարկը տևում է 6 վայրկյան, որքան ժամանակում վերելակը կհասնի 5-րդ հարկ, այսինքն քանի հարկի բարձրանում, 1, 2, 3, 4, ահա, պարզ է, չէ, արդեն լուծումը, 4 անգամ 6 հավասար է 24 վայրկյան, պատասխան կհասնի 24 վայրկյանում, այսքանը։